Սիրելի հեռուստադիտողներ, սկսում ենք պարադիգմա հաղորդաշարի հերթական թողարկումը։ Ես քաղաքագետ Գևորգ Մելիքյանն եմ, իսկ այսօրվա մեր բանախոսն է գլոբալիզացիա եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար քաղաքագետ Ստեփան Գրիգորյանը։ Պարոն Գրիգորյան, ողջունում եմ ձեզ։ Մենք կանդրադառնանք ձեր մի հայտարարության կամ քննարկումներից մեկի ժամանակ հնչեցած մտքին, որը մոտավորապես այն է, որ պատերազմի հավանականությունը միշտ էլ եղել է, գիտենք, տարածաշրջան խոսքը Լեռնային Ղարաբաղի հակամարտության համատեքստի մասին է, սակայն իրավիճակը այժմ այլ է եւ պատերազմի հավանականությունը գրեթե 100% է։ Փորձենք հասկանալ ինչն է այս մտքի հետևում կանգնած, ինչու է այն ըստ ձեզ համարյա 100%, ինչ իրավիճակ է փոխվել։ Բարև ձեզ, շնորհակալություն Գևորգ Ռավերի համար։ Գիտեք, ես դեռ կթվարկեմ մի քանի պատճառներ, ինչու հավանականությունը շատ արագ բարձրանում է։ Ու հետո ես կփորձեմ այն փաստերը բերել, որոնք արտահայտում են այն փաստը, որ շատ հավանական է։ Սկզբից այդ գլխավոր պատճառների մասին։ Այն, որ Ադրբեջանը դժգոհ է այդ զարգացումներից, Ադրբեջանը ուզում է տարածքներ հետ վերցնել, չի ուզում բանակցել, այդ մենք բոլորը գիտենք։ Բայց վերջի ժամանակներս, ինչքան ես հասկացա, իրանք հասկացան, որ նոր հասկացան, որ սկսում են կորցնել Ղարաբաղը։ Մենք գիտենք, որ կորցրեցին, բայց իրենք սկսեցին դա հասկանալ։ Հիմա ով հուշեց, օբյեկտիվ զարգացումները դրան բերեցին, իրենք սկսեցին հասկանալ։ Դրա համար նյարդացած են, ուզում են արագ-արագ ինչ-որ արդյունք լինի, մինչդեռ դու գիտեք, երբ որ արագացնում ես արդյունքը, միշտ ստանում ես պատերազմ։ Այդ առաջի գործոնը։ Երկրորդ գործոնը, որը այսօր անչափ մեծ դեր է խաղում, Թուրքիայի գործոնը։ Գիտեք, այն սկզբից շատերը չէին հասկանում, ինչի հետ է կապված, որ Թուրքիան վերջի 3-4 տարիների ընթացքում ապակայունացնում է ամբողջ պերիմետրով իրավիճակը։ Պարզը ոչ բոլոր դեպքերում ստացվում է, ասենք Կիպրոսը, Հունաստանը այնուամենայնիվ դժգոհ արտահայտելով չեն գնում սրման, Իսրայելի դեպքում Իսրայելը գնում է սրման, բայց նույն Սիրիայում ուղղակիորեն իրանք մցրեցին զորքեր, նույն Հայաստանի հետ այդ կոշտ քաղաքականություն պրոադրբեջանական մեր դեմ ուղված, եթե մենք նայենք, նույնիսկ կարելի ասել, բայց ինչպես էլ պետք, զարգանում էր փայլուն Թուրքիան, մեծ գաղտնիք չի, փայլուն հարաբերություններ Եվրոպայի հետ, փչացրեց ամբողջությամբ, այդ մակարդակի փչացրեց, եթե դուք նկատել եք, որ հիմա Թուրքիայի պաշտոնյաներին կամ նախկին պաշտոնյաներին չեն ընդունում, չեն թույլ տալիս մուտք գործել, պատկերացրու ինչ նոնսենս է, որ Թուրքիայի պաշտոնյան, որը հանցագործ չի բանջի, թուրք չեն տալիս Հոլանդիա մտնել, Ավստրիա մտնել, Գերմանիա մտնել, դուք գիտեք, այդ կապված է դրա հետ, որ իրանք ուզում են ակտիվ աշխատել համայնքների հետ, ու այն Էրդողանի հայտարարությունները, որ այդ համայնքները մենք օգտագործենք դեր դեմ, բերեց նրան, որ այդ պետությունները փակվեցին իրանց պաշտոնյաների առջև։ Պատկերացնում եք, այդ ինչ լուրջ process է։ Այդ գործոնը շատ մեծ դեր է խաղում, ուստեղ ինչու Թուրքիան դա անում է։ Հենց դրա պատճառով, որ Թուրքիան հասկանում է Ղարաբաղը Ադրբեջանը կորցնում է, հասկանում է, որ քրդական հարցում տանուլ են տալիս, քանի որ Իրաքում ինքնավարությունը ճանաչեցին, ռեալ Սիրիայում քրդական ինքնավարություն դե ֆակտո կա, դե յուրե ոչ, բայց դե ֆակտո կա։ Դրա համար մցրեցին զորքերը, որ քանդեն, քանի որ իրանք հասկանում են, եթե ուժեղանում են քրդերը հարակից պետություններում, ի վերջո դա կփոխանցվի Թուրքիա տարածք։ Մյուս գործոնը, օրինակ շատ մեծ դեր է խաղում այն, որ Մինսկի խմբի համանախագահող երկրները ու այլ երկրները առանձին եւ որ հայտարարություն անում են Ղարաբաղի հարցով, հասցեական չեն։ Գիտեք, դա էլ ոգևորում է ադրբեջանցիներին։ Ստացվում է այդպես, որ իրանք կրակում են, իրանք դիպուկար օգտագործում են, ընդհանուր հայտարարությունը միգուցե նույնիսկ վատը չի, բայց անհասց է։ Ուրեմն իրանք հասկանում են, որ եւ մեզ կարող են մեղադրել եւ իրանց, այլ ոչ թե միայն իրանց։ Նայեք, ես 3 գործոն ներկայացրեցի։ Չորրորդը ասեմ, ու այդ գործոնները ավարտեմ, կարելի է շարունակել, օրինակ Սերժ Սարգսյանի ելույթը Ստրասբուրգում։ Ելույթը, որի հետ չես կարող չհամաձայնվել, բայց գիտեք, մի բանափորձագետն է ասում, որ ադրբեջանցիք հրաժարվեք Ղարաբաղից, արի լեզու գտնենք այլ հարցերով։ Մի այլ բան է, որ նախագահն ասում է, պետության ղեկավարը ու մանրամասն բացատրում է, ինչու իրանք այլևս չպետք է հույսեր կապեն Ղարաբաղի հետ։ Դες Ղարաբաղը վերջնականորեն հեռացավ։ Ու այդ եթե մեզ ամբողջը
ամփոփում ես, տեսնում ես, որ վերջ Ղարաբաղի հարցում մենակ մի լուծում կարող է լինի ադրբեջանցի կոնտեքստով, ադրբեջանի տեսանկյունից, ասենք ուժով հետ վերցնել։ Նաև դուք ասում եք ընտրության հետ կապված, որ նախագահի ընտրությունը նախագահի ընտրությունը փոփոխելու, դուք ճիշտ եք, դա արտահայտում է այն փաստը, որ այդ բոլոր գործոնները աշխատեցին։ Նայեք, երբ որ մենք ձեզ հետ խոսում ենք, որտեղից ենք մենք տեսնում ու ես տեսնում, որ շատ հավանական է գրեթե 100%-ն է։ Արտահայտությունները քաղաքական դաշտում են, ռազմական եւ ինֆորմացիոն։ Օրինակ քաղաքական դաշտում այդ ձեր բերած օրինակը, որ Ադրբեջանի ղեկավարությունը ընտրությունը նախագահական տեղափոխեց հոկտեմբերից դեպի ապրիլ ամիս։ Ալիևը ոչ մի խնդիր չունի ներսում։ Բոլորս գիտենք, իր ընդդիմախոսները կամ բանտում են, կամ փախած են, ինքը մենակ ահաբեկչության, ծայրահեղության այդ իսլամի հետ ինչ որ նյուանսներ ունի, բայց քաղաքական օպոնենտ ինքը այսօր չունի։ Հա, կոշտ ձևով ինքը դա վառեց քաղաքականություն, բայց այսօր չունի։ Ուրեմն դա կապված չի ներքին ճգնաժամի հետ։ Դա ուղղակի կապված է նրա հետ, որ ինքը ուզում է, որ ձեռքերը ազատ լինեն, որ ապրիլին ընտրությունը ավարտվի, ձեռքերը։ Տեսեք, այդ փաստը ես կասեի այդպես, բացահայտում է իրանց պլանները, որ ինքը ուզում է ազատ լինի։ Հայաստանում, հիշում եք, արտգործնախարարությունը իրանց հայտարարություն արեց։ Հայաստանում էլ ավարտվում է այդ անցումային փուլը, չէ՞, խորհրդարանական, վարչապետ, նախագահ նոր կնշանակվեն ու իրենք ինչ են ասում, բաց ասում են, այս ընտրական process-ից հետո Ադրբեջանում, Հայաստանում ապրիլ ամսից պետք է կտրուկ քայլեր սկսվի արվել։ Պարոն Գյուքյան, դուք խոսում եք լայնամասշտաբ պատերազմի մասին եւ մեկ եւ երկրորդը խոսում եք դուք, այսինքն թե լայնամասշտաբ թե ենթադրենք այնպեսին ինչպեսին որ եղավ ապրիլին 2016-ին, թե նաեւ հարցը Ադրբեջան-Հայաստան, բուն Հայաստան սահմանի, այսինքն Հայաստանի Հանրապետության հետ արճակատման մասն է, թե Լեռնային Ղարաբաղ Արցախ Հանրապետության մասն եք դուք խոսում։ Ну, ես կարծում եմ, որ պարզա, որ իրանք այդ կամ խելոք են, որ չեն հարձակվի ուղղակիորեն Հայաստանի վրա, Հայաստանը կսկսեն հարձակումը Ղարաբաղի ճակատում, ինչու։ Իրանք հասկանում են, եթե հարձակվեն, ասենք Տավուշում կամ Նախիջևանի կողմից, ինչ որ քայլեր անեն, այդ դեպքում հապկի պետությունները ուղղակի պարտավոր են միջամտել։ Մենք տեսել ենք, որ հապկը խուսափողական քաղաքականություն է վարում, բայց այնուամենայնիվ պնդում են, որ իրանք այդքան հասկանում են։ Բայց իմ ասածը նա է, որ գիտեք, ստեղ մենք պարզա, որ մեծ գաղտնիք չի, որ միշտ էլ հավանականությունը բավական բարձր է պատերազմի, ես համոզված եմ, որ նույնիսկ իշխանությունները դա գիտեն, ինչ որ չափով պատրաստ են, ինչ որ չափով ոչ, ինչ որ չափով պատրաստ են, բայց ես ասում եմ, այ հիմա փոխվեց իրավիճակը, այն պատճառով, որ ես թվարկեցի, այդ մի քանի պատճառներ կարող եմ շարունակել, բայց արտահայտությունները նաև ապացույց են։ Այդ առաջինը դուք ասեցիք, այդ որ տեղափոխեցին ընտրական համակարգ։ Գիտեք, երկրորդը քաղաքական ոլորտում Ալիևը վաղուց է խոսում է նրա մասին, որ Զանգեզուրը իրանցն է, չգիտեմ, Սևանա լճի մասին են ասում, այն ափին, որը այն կողմնա, ասենք, մոտ է իրանց սահմաններին, խոսում են Երևանի մասին, ասում են, չէ, Երևանցկը խանձը, բայց մի բան է, գիտեք, խոսալը մյուս բան է, երբ որ Ալիևը իր կուսակցության լիդերն է, կուսակցության ակտիվի առջև, դրա մասին խոսում է, ասում է, մենք դա մտցրեցինք ազատագրումը Երևանի այդպես կոչված, մտցրեցինք պետության անվտանգության ռազմավարության մեջ, նո կներեք ինձ, այդ սկզբունքային տարբերություն, ասենք մի բանա փորձագետը մի բան է ասում, չէ, ասենք դատողություններ անում, մի այլ բան է, ասենք նույն երկրի նախագահն էդ էլ ասում է ռազմավարության մեջ։ Տեսեք, երկու քաղաքական փաստարկ բերեցի, որը ասում է շատ լուրջ է վիճակը, շատ լուրջ է։ Մյուս փաստարկները ռազմական ոլորտի հետ են կապված։ Դա գոնե մեծ գաղտնիք չի, ինչքան էլ մենք չենք ասում ռազմական գաղտնիքներ, մենք գիտենք, որ Նախիջևանում նո գոնե վերջի 2 տարիների ընթացքում եւ զենքի տեսակները ավելացրեցին, գրադ բերեցին, միջև այդ չկար, չէ, այնտեղ գրադը։ Այս վերջի տարիներն է։ Այս վերջի մի տարվա մեջ մենակ 2 զորավարժություններ Թուրքիայի հետ անցկացրեցին։ Գիտեք, դա մեծ տեղաշարժ է, մի բանը 10 տարում մի բան են անում, մի բանը մի տարում, այս վերջի։ Այն զորավարժությունները, որոնք իրանք հիմա անցկացնում են բուն իրանց տարածքում ու շատ մոտ Ղարաբաղի, ներգրավում են 25-ից 30 հազար զինվոր։ Որոշ
փորձագետները ասում են դա ուռճացված թվեր են, այստեղի Նույն փորձագետները։ ես հասկանում եմ, տարբեր կարծիքներ կան, միգուցե ռազմական մեր փորձագետները ինչ որ ավել բան ասեն, ես ասում եմ պաշտոնական, դա քիչ բան չի։ Օրինակ իրանք ասում են մոտավորապես 1000 միավոր տեխնիկա, նաև այդում տանկեր, BTR-ներ, չէ։ Այո, համաձայն ենք, եկեք ստուգեք եւ այլ, բայց բավական մեծ թվով։ Իդեպ ասեմ ձեզ, ոչ միայն Ղարաբաղի իշխանությունները, մեր իշխանությունները արձագանքեցին, ասեցին, եթե այս ձևի իրոք մեծ ծավալի ռազմական ռազմավարժություններ են, գիտեք, ՀԱԿ-ի խաղի կանոնների համաձայն տեղյակ պահել, քանի որ գիտեք, Հայաստանն ու Ադրբեջանը դեռ դուրս չեն եկել եվրոպական սովորական սպառազինությունների այդ պայմանագրից։ Ռուսաստանը սառեցրեց, բայց մենք չենք սառեցրել։ Ուրեմն եթե իրանք ասենք 200-ից ավել տանկ կամ ծանր BTR, մեծ BTR-ներ օգտագործում են, պարտավոր են տեղյակ պահել։ Պարոն Գրիգորյան, ես ում փորձեմ ձեր ասած փաստարկների վրայով անցնել հերթով, եթե թույլ կտաք, նախ այն որ պատերազմի հավանականությունը եղել է միշտ գիտենք որ եղել է եւ առաջին անգամ չէ որ առնչվում ենք այս թեմային։ Ինչու՞ չէ կարծում որ խոսքը այստեղ ոչ թե այն թվարկած ձեր փաստերը, որի վրա ես ուզում եմ հերթով անցնել ուղղակի իմ դիտարկումները անել, խոսքը այն մասին չէ որ Ադրբեջանը ոչ թե ուզում է լայնամասշտաբ պատերազմ սկսել կամ հարձակողական գործողություն, այլ պարզապես նորից հոգեբանական ճնշում, նորից փորձել այդ հյութման քաղաքականությունը շարունակել, մեկուսացման քաղաքականությունը, եւ որ չենք շատ լավ հասկանում, որ 21-րդ դարում շատ ավելի էժան է նստում տնտեսական եւ այլ միջոցներով երկրի դեմ որոշակի քայլեր անել, ինչպես օրինակ Արևմուտքը այսօր փորձում է Ռուսաստանի դեմ անել, քան ուղակի ուղիղ արճակատում զինվորներ կորցնելով, զենք օգտագործելով, այսինքն տաք ձևով այդ հարցը լուծել, ինչու Ադրբեջանը հանկարծ պիտի փոխի իր այդ մարտավարությունը։ Շատ լավ հարց է։ Նախ նայեք ադրբեջանցիների աչքերով մի հատ նայեք։ Նախագահին Ղարաբաղի Բակոսյանով կոնգրեսում են ընդունում։ Ես շատ ներողություն եմ խնդրում, էլի, կոնգրեսը Միացյալ Նահանգները դա սովորական ինչ որ պարլամենտ չի։ Կոնգրեսը Միացյալ Նահանգների համանդրության համաձայն այդպես լիազորություն ունի, որ իրենց նախագահի, ասենք, ախորժակը սահմանափակում է, չէ՞։ Մենք այդ մի շարք որոշումների մասին ու Դոնալդ Տրամփ ասեց, հա, լավ, ես համաձայն չեմ, բայց հարգում եմ։ Դες կոնգրեսը լրջագույն ինստիտուտ է Միացյալ Նահանգներում, կոնգրեսում ընդունեցին իրան։ Նույնը Ֆրանսիայում շատ լավ մակարդակով ընդունեցին։ Նույնը, եթե նախկինում, եթե դուք նկատել եք նախկինում Ղարաբաղի նախագահին ընդունում էին մեծ մասով, նույնիսկ հայտնի, բայց հայ համայնքի ինստիտուտները, հայ համայնքը եւ այլն, հիմա տարբեր այլ ինստիտուտներ։ Իրանք շատ լավ գիտեն ադրբեջանցիք, որ վերջի 3 տարիների ընթացքում նվազագույնը 3 ամեն տարի մի քանի հազար օտար երկրացի մտնում է, երբ որ ես ասում եմ օտար երկրացի, ես հիմա նկատի չունեմ Ռուսաստանից հայեր, Վրաստանից հայեր, իրանք էլ ֆորմալ օտար երկրա, ոչ, ես նկատի ունեմ ոչ հայեր, մի քանի հազար ամեն տարի, այդ էլ իրանց մեջ մեծ թվով падգամավորներ, մեծ թվով հայտնի փորձագետներ, ոչ թե ասենք, նո փորձագետը հայտնի, նաև այդում Ռուսաստանից, Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, ամբողջ Եվրոպայից, գիտեք, դրանք էլ են, չէ, տարեր ճանաչման, այն որ Շոտլանդիան ճանաչեց Ղարաբաղը, ասենք Ավստրալիայի ամենամեծ նահանգը, հասկանում եք, եթե դուք ու մոտավորապես 10 թե 11 նահանգներ Միացյալ Նահանգների ճանաչում տարբեր ձևակերպումներով, բայց Ղարաբաղը որպես նույնիսկ եթե չասենք որպես առանձին պետություն, բայց որպես սուվերեն ինչ որ միավոր, հասկանում եք, այդ process-ը գնում է, իրանք գիտեն, որ զուգահեռ գնում է այդ process-ը, բայց այս արգումենտը իրանց վրա շատ ճնշող է, հենց դրա հետ է կապված, որ իրանք Լապշինի գործը սարքեցին, բռնեցին, որ այդ process-ը չզարգանա, բայց չկանգնեց այդ process-ը։ Լապշինի գործը ինչի արդեն ի վերջո ինչ որ լրագրող, հա, հայտնի, բայց լրագրող մտավ, ինչու՞ց էլ պետք նույն Ադրբեջանի այդ սկանդալը, որ նույնիսկ նեղացած էր Ռուսաստանը, նույնիսկ Իսրայելը, քանի որ ինքը նաև Ռուսաստանի քաղաքացի էր, իրանց պետք է գոնե մյուսներին վախացնել, որ չմտնեն։ Բայց ես պնդում եմ, ինչու շատ կարևոր է դա քննարկել, որ իշխանությունները լսեն ու արձագանք տան, ինչ որ չափով տալիս են, ես հիմա կասեմ, բայց միջև այդ, գիտեք ինչի համար է ինձ կարևոր, որ այո, ես պնդում եմ, որ այդ տենդենսը բերում է վտանգների ավելի լուրջ, քան նախկինում, բայց մի հատ հիշեք, այդ գիտեք, մենք շատ մեր պատմությունը շատ առակ մոռանում ենք։
2016 թվականի ապրիլին նույնիսկ պաշտոնական մակարդակով իշխանությունները ասացին մենք չէինք սպասում այս ձևի հարձակում։ Բաց ասեցին ու ես հարգում եմ որ բաց ասեցին, չսկսեցին խուսափել։ Ավելին, երբ որ Սերժ Սարգսյանը Վաշինգտոնից թռնում են ինքնաթիռով, բարձա դա հաշվարկած էր, որ չէ, բոլորը գիտեն, որ Վաշինգտոնում միտումնավոր ասացին, որ չգիտեին։ Մերո։ Չգիտեմ, եթե գիտեին եւ նման ձևով եղավ, շատ ավելի ծանր կլիներ։ Բայց ասին չգիտեն, որ իբր թե անսպասելի էր դրա վրա կենտրոնանան, որպեսզի մնացած։ Այո, դրա համար էլ կարող են քննադատել, բայց այնուամենայնիվ հասկանալի է, չէ, եթե քո նախագահան նստում է ինքնաթիռ Վաշինգտոնում, չէ, 12 թե ինչքան ժամ պետք է ինքնաթիռում լինի, պարզը այդ սահմանափակում է իր հնարավորությունը աջակցելու, հետո հիշում եք պարզվեց արտգործնախարարը Հայաստանում չէր, պարզվեց նույն շտաբի պետն էր, թե Պաշտպանության նախարարը, եթե չեմ սխալվում, շտաբի պետը Հայաստանում չէր, Վրաստանում է։ Պարզվեց, որ այն մարդիկ, ովքեր պետք է արագ արձագանքեին ու իրանց հրամանները, չէ, Պաշտպանության նախարարն է, շտաբի պետն ու առաջինը պարզա նախագահան, չէ, այդ հին համակարգով նախագահն է գլխավոր։ Իրանք այդ պայն չկային, հիշում եք, բավական անսպասելի քայլեր արեցին, չէ։ Միտքս ինչու՞մ է, ավելի լավ է մենք հիմա իրոք այդ հարցը քննարկենք, արգումենտներ բերենք, որ ավելի ուշադիր գոնե զգուշ լինեն, գոնե ուշադիր լինեն։ Իհարկե հիմա ես տեղեկություններ ունեմ, որ Հայաստանը փորձելու է փոխել իր եւ ռազմավարությունը եւ մարտավարությունը անցնելու զսպման ավելի ակտիվ քաղաքականության ռազմավարական առումով եւ այլն։ Բայց ուզում եմ մի քանի ձեր ասածների անցնել, եթե թույլ կտաք, ինչ օրինակ ԵԽԽՎ-ում հայտարարություն է, որ դուք ասում եք, Հայաստանը առաջին անգամ չի խոսում դրա մասին եւ վստահ եմ, որ բանակցային գործընթացում Սերժ Սարգսյանը բազմիցս տարբեր ձևերով ասել է, որ Ադրբեջանի կազմում երբեք չի կարող լինել, դրա մասին բազմիցս հայտարարել են եւ ԵԽԽՎ-ն չէր այն վայրը, որտեղից իրենք պետք է լսեն եւ այդ արձագանքի պատճառով ենթադրենք ավելի ակտիվանային իրենց գործողությունները։ Մյուսը, որ ասում եք հասցեական չէ, նրանք երբեք հասցեական չեն եղել, չեն լինելու։ Նրանք քանիսս բացատրեցին եւ ասացին, որ իրենք ընդհանուր միջնորդներ են, անգամ Ռուսաստանը հասցեական հայտարարություններ չի անում, անգամ ՀԱՊԿ-ն է ձեռնպահ մնում հասցեական հայտարարությունից, բացառությամբ 1-2 դեպքի, որ փորձում է ուղղակի մի փոքր ասել, որ այո, մենք պաշտպանենք Հայաստանը, բայց վերջերս էլ ասաց, որ Լեռնային Ղարաբաղի մասով որևէ պարտավորություն չունեն։ Հիշում եք այս վերջին բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը։ Ինչ վերաբերում է ընտրություններին, նորից արդյոք կարող են կապել ընտրությունների տեղափոխման հարցը արտաքին վեկտորի հետ, քանի որ մի քանի էլի հայտնի փորձագետներ ամբողջովին կապեցին ներքաղաքական զարգացումների հետ կոնկրետ Բաքվում, որովհետև Բաքվում ըստ այդ տեղեկությունների Ալիևը ունի խնդիրներ կապված իր հոր նախկին թիմի հետ, Հանձին Մեխտիևի, որը որ շարունակում է բավական լուրջ լծակներ ունենալ եւ Ալիևը չի ուզում առանց որևէ լուրջ խոչընդոտ, այսինքն ուզում է առանց որևէ խոչընդոտների շատ հանգիստ անցում կատարել դեպի վերջնական, ինչպես որ Էրդողանը փորձում է հավերժացնել, այնպես էլ Ալիևն է։ Այս ամենը արդյոք խոսում է հենց նա մասին, ինչ որ բան փոխվել, թե ընդհակառակը որևէ բան չի փոխվել, ուղղակի դուք ավելի շատ ինտուիտիվ եք մտածում, ինչ որ խնդիր է կատարվում։ Նախ 3 հարց տվեցիք խոշոր, հերթով գնանք։ Առաջի հարցը Սերժ Սարգսյանի ելույթը։ Գիտեք, մեզ մոտ շատ հետաքրքիր է, մենք ընկալում ենք ելույթները մենակ ընդհանուր առմամբ։ Հիմա եկեք երանգների մասին խոսենք, նյուանսների մասին։ Սերժ Սարգսյանը առաջի անգամը, որ ասեց մոռացեք Ղարաբաղը։ Ինքը միշտ ինչ էր ասում։ Նույն Սերժ Սարգսյանը, նույն արտգործնախարարը միշտ ինչ էին ասում։ Ասում էին Ղարաբաղի կարգավիճակը վերջում չպետք է լինի ավելի ցածր այսօր եղածից։ Այսօր մենք կարգավիճակ ֆորմալ չունենք, բայց դե ֆակտո ունենք գրեթե անկախություն, չէ՞։ Բայց այդ ձևակերպումը, որ ավելի ցածր չի կարող լինել, դա շանս էր տալիս մեկնաբանել, ասենք ադրբեջանցիներին մտածել լավ, հա, ինչ որ չափով պետք է ազատություն ունենալ։ Բայց երբ որ Սերժ Սարգսյանը ասում է, գիտեք ինչ է, Ղարաբաղը այլևս չի լինի Ադրբեջանի կազմում, իդեպ ասեմ, դες շատ ճիշտ էր, որ դա ասված էր, հատուկ ասում եմ, որ դա չմտածեք, որ ես քննադատաբար եմ ասում, դա շատ սկզբունքային մոմենտ է ինձ համար։ Այո, պետք է ազնիվ իրանց ասեց, այլևս Ղարաբաղը չի լինի ձեր կազմում։ Հիմա ինքնավարը, սուպեր ինքնավար, այդ ինձ համար նշանակություն է, այս առաջի անգամն էր։ Եթե դուք նայեք միջ այդ ասածը Սերժ Սարգսյանի, դա տարբերվում է այականորեն։ Ու այդ բացասական ռեակցիան մերոնք
ուսումնասիրեցին, դա էր պատճառը, որ Մյունխենում այս տարվա փետրվար ամսին այս ելույթից հետո ԵԽԽՎ-ում Սերժ Սարգսյանը հիշում եք ինչ ասեց, բայց մենք պատրաստ ենք այնուամենայնիվ այսօր էլ բանակցել եւ այլն, մի փոքր մեղմացրեց։ Միշտ ես ճիշտ եմ հարամարում դա ասելը, մի քիչ էլ մեղմացնելը, то есть դուրը բաց է այնուամենայնիվ։ Այդ առաջինը, то есть նյուանսների մասին պետք է նայենք։ Մյուսը հայ-թուրքականը, ինչ ասեց Սերժ Սարգսյանը, որ մենք դուրս կգանք, բայց այս անգամ հիշում եք թուրք падգամավորին, երբ որ ինքը ԵԽԽՎ-ում պատասխան տվեց, բավական կոշտ ձևով, որ դուք եք մեղավոր եւ այլն։ Նախկինում ինչ էին մերոնք ասում, դե մենք սպասում ենք, որ Թուրքիան վավերացնի, եթե չվավերացնի, դուրս կգան։ Այստեղ акցենտները ուժեղ են։ Ու եթե դուք հիշում եք, մեղմացրեցին մերոնք Մյունխենում 2 շաբաթ հետո, երբ որ Սերժ Սարգսյանը ելույթ ունեցավ, ինչ ասեց, մենք Մյունխենի հարթակը մի փոքր ավելի կոշտ հարթակ է, դրա համար ինքը չէ կարող այդքան կոշտ դիրքերից խոսել։ Դες մեղմացվեց ու հիշում եք, որ ասեց, որ այնուամենայնիվ դուրը բաց է, մենք չեղյալ կհամարենք այդ պրոտոկոլները, բայց պատրաստ ենք նոր բանակցություններ։ Հիմա ԵԽԽՎ-ում դա ասված չէր։ Միտքս ինչու՞մ է, որ այնուամենայնիվ ԵԽԽՎ-ին շատ հստակ ասած այդ երկու հարցերով բարձա իրանց մոտ առաջացրեց։ Ուրեմն այս акցենտների տարբերությունը մենք պետք է զգանք։ Հիմա երկրորդ հարցը հիշեցրեք։ Ես ասի նաև հասցեականի հետ կապված։ Այո, հիմա հասցեական։ Նո առաջինը ես այնուամենայնիվ պետք է ձեզ հիշեցնեմ, որ նույնիսկ Մինսկի խումբը 1-2 անգամ հասցեական բաներ ասեց, հիշում եք ոնց ենք մենք ոգևորվել, երբ որ տավուշ կրակեցին, բայց այնուամենայնիվ ասել են, որ Ադրբեջանը պետք է զերծ մնա։ Գիտեք, չեմ ասում իրանք դատապարտել են, բայց ես երբ որ ասում եմ հասցեական, ես նկատի չունեմ, գիտեք, որ ասեն իրանք վատն են, մենք էլ լավն են, բայց մի քիչ էլ օրինակ վերջի հայտարարությունը ինձ հետ դուր չեկավ, գիտեք ինչով։ Հենց այդ ժամանակ, երբ որ Մինսկի խմբի համանախագահ երկրների դեսպանները հանդիպում էին Մամեդյարովի ժամանակ, հենց այն ժամանակ չէ սպանեցին դիպուկահարով, ես դա ֆիքսեցի, դիպուկահարով մեր զինվորին։ Ինչ գրեցին, որ պետք է զերծ մնան, ասենք, այս ձևի կորուստներ ունենալ, չհասկացա, բայց մերն է կորուստը։ Դա է պատճառը, որ ես ասում եմ, երբ որ ասում եմ հասցեական, ես միամիտ չեմ, որ ասում եմ դատապարտեն Ադրբեջան, բայց մի փոքր տարբերություն, բայց հապկի դեպքում մենք պարտավոր ենք պահանջել հասցեականը։ Գիտեք, այդ դեպքում դուրս եկեք հապկից։ Հապկը կարևոր ինստիտուտ է, ինչքան էլ ֆորմալ չլինի, կարևոր է, ու հապկում իրանք, որ անորոշ հայտարարություն են անում, այդա ուղղակիորեն մեր դեմ է, քանի որ Մինսկի խմբում դուք ճիշտ եք, համանախագահ երկրները իրանք չունեն մեկի կողմը վերցնել, որ միջնորդ մնան։ Հապկը միջնորդ չի։ Հապկի մենք անդամ ենք, այստեղ է, որ ես ասում եմ, այս բոլոր տենդենսները, ինչի ես ասում եմ դա վտանգավոր է։ Լավ, դուք ասում եք, լավ, հապկը, լավ, վտանգավոր է, որ ոգևորում է Ադրբեջանին։ Ինքը ասում է, ուրեմն այնտեղ, որտեղ որ Հայաստանը անդամակցում է, նույնիսկ չի պահում, այնտեղ էլ չեմ պահում։ Պարզա ես պետք է հարցակվեմ։ Ես պետք է հարցակվեմ, բայց գլխավոր, ճիշտ եք ասում, նաև ինտուիտիվ, բայց ոչ միայն ինտուիտիվ, այդ գործոնները, որ ես բերեցին, շատ լուրջ գործոններ են։ Ի վերջո Ադրբեջանը հասկանում է, գիտեք, մենք հաճախ խառնում ենք Թուրքիան ու Ադրբեջանը, Թուրքիան պետությունը, որը ունի մեծ պետական ավանդույթներ։ Իրենց նույնիսկ եթե պատերազմ սկսեն, ինչ որ կանխատեսելի բաներ կլինեն, ստեղ բաց խոսենք, Ադրբեջանը որպես կլասիկ պետություն չի ձևավորվել, իմպուլսիվ արձագանքներ էլ կարող են լինել։ Օրինակ ես հիմա մտահոգված եմ հենց դրանով, որ հիմա նոր սկսեցին հասկանալ, որ կորցնում են։ Պարոն Գյուրջյան, ես ուզում եմ մյուս կողմից նայել, ես մեր հեռուստադիտողներն ուզում եմ, որ իրենք ավելի խորքային նայեն, ես փորձում տեսնել ինչ գործոններ կարող են հակառակ ուղղությամբ տանել։ Այն, որ Ալիևը շատ լավ նաև գիտակցում է, որ պատերազմը կարող է լինել նաև իր կլանի ավարտը։ Այսինքն այնքան շատ են ներսում թշնամիները, որ որևէ ապակայունացում ներսում, որևէ իրավիճակ, որտեղ որ կարող է վերահսկողությունից դուրս գալ, ինքը կարող է լուրջ խնդիրներ ունենալ։ Այսինքն այդպես չի, որ իր համար ընդհանրապես ամբողջ խնդիրը Լեռնային Ղարաբաղի հետ բերել կամ չբերելու հարցն է եւ ինքը պահ է մանգալի եւ հիմա հարմար պահ է կարող է դա անել։ Ինքը շատ լավ գիտակցում է, որ այդքան հեշտ չի լինելու այդ պատերազմը, առավելևս 2016-ից հետո շատ բաներ փոխվեց եւ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի մարտավարության եւ ռազմավարության մեջ, այսինքն ես ուզում եմ ասել, թե որոնք են որ զսպող գործոններ են լինելու Ալիևի համար եւ ասել որ կլինի պատերազմը կամ գրեթե 100% հավանականություն կա, ուզում փորձել հասկանալ որտեղ է իրականությունը, արդյոք Ալիևը չունի մտավախություններ, որ ինքը կկորցնի իր դիրքերը ամբողջովին, եթե պատերազմ սկսի կամ այնպիսի հակահարված կստանա, որ երկրի կեսը ուղղակի կարող է ոչնչանալ։
Ну կան այս զսպիչ մեխանիզմներ, կան նույն Միացյալ Նահանգների Եվրոմիության դիրքորոշումը, կամ նույն Ռուսաստանի։ Օրինակ համոզված չեմ, որ Ռուսաստանը այսօր կուզենա, որ լայնամասշտաբ լինի, բայց գիտեք, կա նաև Թուրքիայի գործոն։ Թուրքիան նույնիսկ Ռուսաստանին համոզեց, որ ինքը կարող է քրդերին դեմ ինչ-որ գործողություններ ծավալել։ Ի վերջո հիմա այդ գործողությունները, որ Թուրքիան ծավալում է, շատ լկտի գործողություններ են։ Խոսքը չի գնում քրդերի, որոնք Թուրքիայի քաղաքացին են։ Խոսքը գնում է քրդերի, ովքեր բնիկ բնակչություն են կազմում Սիրիայում։ Իրանք այնտեղ դարերով են ապրել։ Դրանց մասին է խոսքը։ Հասկանում եք, ես քրդերի մասին Թուրքիայի չեմ ասում, որ դուք ասեք գիտեք ինչ, ինչքան էլ սխալ քայլեր են, իրանց քաղաքացիներ են, պայքարում են իրանց մոտ, ասեք, սեպարատիզմի դեմ, չէ, անջատողականության դեմ։ Ոչ թե խոսքը գնում է։ Բայց իրանք Սիրիայի քրդերի հետ էլ կապված սեպարատիզմի անվտանգության հարցը։ Հասկանում եմ, բայց այդ թող Սիրիայի իշխանությունը մտահոգված լինի։ Իշխանությունը ընդհանրապես այլևս տեր չի կա, ինքը մոռացել է Սիրիայի իշխանությունը ընդհանրապես որևէ ձև չի ուզում։ Բայց Սիրիայի իշխանությունը միակն է, որ դատապարտում է Թուրքիայի քայլերը, պաշտոնապես։ Ну, գոնե ֆորմալ դատապարտում է, ֆորմալ։ Առանձնապես դեմ չի, ես ինչքան տեսնում եմ։ Բայց Ռուսաստանը ծախեց, ինչ որ չափով քրդերին ծախեց։ Ինչ որ չափով նույնիսկ Միացյալ Նահանգները, այո, նույնիսկ Միացյալ Նահանգները հա զգուշացնում են, բայց միտքս ինչու՞մ է կայանում։ Կարող է Ղարաբաղի հարցում էլ ի վերջո արգումենտներ Թուրքիան գտնի։ Ուստեղ է մի բաղադրիչ կա, որի մասին ուզում եմ գումարել, վտանգը ավելացնում է։ Այդ ձեր ասած ճիշտ հակաարգումենտներ, բայց նայեք ինչ է կատարվում։ Հարաբերությունները Ռուսաստան-Եվրոմիություն, Ռուսաստան-Միացյալ Նահանգներ դժբախտաբար, ես ուրախանալու բան չկա, էլ ավելի սրվում են, վատանում են։ Թուրքիայի հարաբերությունները լավը չեն, ու դա միավորում է Թուրքիային ու Ռուսաստանին ավտոմատ, ու այդ պահերին աճում է դերը Թուրքիայի Ռուսաստանի առջև։ Այսինքն Ռուսաստանը, եթե այս կոնտեքստում նայենք, թույլ կտա, որ Թուրքիան այսինքն կհանձնի Ղարաբաղը, որովհետև Թուրքիայի հետ։ Չէ, ես դա չասցի, բայց այնուամենայնիվ դա կարող է դեր խաղա։ Գիտեք, միշտ նյուանսների վրա է խաղը գնում։ Պարզը որ Ռուսաստանը չի ուզենա, որ ընդհանրապես Թուրքիան մտնի հարավային Կովկաս, քանի որ Ռուսաստանը Իրանն էլ չի ուզենա, բայց գիտեք, զարգացումներ, այդ ոնց էր Ղարսի պատմությունը։ Այսօր էլ, երբ որ հիշենք, զուգահեռներ ֆանտաստիկ են։ Երբ որ Վանի ճակատամարտներ մի քանի կիլոմետր հեռավորության ռուսական զորքներ, նույնը Աֆրինը, այնտեղ գիտեք, փոքր բան կար, փոխվել է, ամբողջ բարձվում է մեխանիզմները չեն փոխվել։ Արխիտեկտուրան փոխվել է, միջազգային անվտանգության, գլոբալ քաղաքականության։ Բայց որտեղ է աշխատում։ Ճիշտ է, փոխվել է ՆԱՏՕ-ի անդամը Թուրքիան, բայց տեսակ ժամանակ եկավ, որտեղ չեն աշխատում այդ զսպիչ մեխանիզմները, կամ թույլ են աշխատում։ Նույնը կրկնվեց հիմա Աֆրինում։ Ի վերջո ռուսական զորքերը կանգնած էին այնտեղ։ Չեմ ասում մեծ խումբ, բայց այնտեղ կային ռուսական սպաները, բաները կային։ Թուրքիան ասեց դուրս բեր, ես պետք է անեմ։ Այդ շատ նման է ինչ եղավ Վանի պատմության հետ։ Ճիշտ է, շատ բան փոխվեց, բայց մեթոդները իմպերիաների կամ փոքր իմպերիաների, այդ իմպերիական պատմությունը ուղեղում կա եւ թուրքերի եւ ռուսների։ Բայց իրական մենք երբ որ Թուրքիան համատում ենք իմպերիայի հետ, մեզ մենք լավություն ենք անում իրենց, որտեվ իրենք եթե իրենք ուզում են, իրական իրենք ինչ իմպերիա։ Իրենք ինչ իմպերիա, բան չի մնացել։ Այդ ինչի կարող նույնիսկ Աֆրինը նորմալ ձևով ասենք առանց համաձայն եմ ձեզ հետ, բայց այնուամենայնիվ այդ փոքր հետքերը կան։ Դա է պատճառը, որ իրանք թույլ տվեցին, ի վերջո միջին Աֆրին իրանք Իրաք մցրեցին, հիշում եք, Մոսուլ մցրեցին, մեծ խմբեր չէին, այդ մոտավորապես բատալյոնի կարգի, բայց մցրեցին։ Միտքս ինչու՞մ է։ Մենք պետք է դա հաշվարկել։ Ես ձեր արգումենտների հետ հակառակում եմ, նաև համաձայն եմ, որ զսպիչ մեխանիզմներ էլ կան, պետք է օգտագործենք, բայց ես ինչի եմ ասում ավելի լավ է հիմա աղմուկ բարձրացնենք։ Գիտեք ինչի, երբ որ պաշտոնական մակարդակով ասվում է, ու դու գիտեք Շավարժ Քոչարյանը մի քանի օր առաջ նա այդ զգուշացումները արեց, ասեց մենք մտահոգված են, ինչ որ ձևակերպեց դիվանագիտական, բայց հստակ որ Ադրբեջանը ագրեսիվ քաղաքականություն է, դա դրական է։ Գիտեք ինչի դրական է, ավելի լավ է հիմա ասենք ու կանխարգելիչ ինչ որ միջոցառումներ անենք, նաև ինֆորմացիոն դաշտում։ Այդ դեպքում գիտեք նույն Միացյալ Նահանգները կասեն դե ոնց կարող է լինի։ Ահա դու բացատրում ես, իրանք իրանց հետ էլ
կհանդիպեն նույն Ռուսաստանը ուշադիր այնուամենայնիվ կհետևի պարզը, քանի որ Հարավային Կովկասը համարում է իր ազդեցություն տակ գտնվող ոլորտ ռեգիոն, բայց պետք է հիմա ասես, որ հետո անսպասելի չլինի։ Դա է պատճառը, որ ես համարում եմ պետք է խոսել, ես պնդում եմ, որ վտանգները շատ մեծ են ու այս անգամ եթե իրանք գնան ինչ որ քայլի, իմ կարծիքով ադրբեջանցիք այդպես կարճ մի քիչ բանով են մտածում, իրանք նույնիսկ կփորձեն ավելի ժամանակի իմաստով ավելի երկարաժամկետ պայքար տանելով լուծել վերջնականորեն։ Այդ ավանտյուրային կարող են գնալ, քանի որ ինչքան դու կարող ես քարոզություն հակահայկական տանել, ու իրոք այնտեղ շատ լարված է, երբ որ ես դիվանագետների հանդիպում եմ, անկեղծ ձեզ ասեմ, ովքեր Բաքվից են, տարբեր դիվանագետների հետ, առիթ ունեցել եմ հանդիպել, մի անգամ պատահական, մի անգամ իրանք խնդրեցին հանդիպում, ովքեր դիվանագետ են աշխատող Ադրբեջան, իրանք ճիշտ ասում են, այդ քարոզչությունը հակահայկական կատաստրոֆիկ է, իրոք լուրջ է, ու գիտեք, չես կարող հետո ժողովրդին կանգնացնել, եթե դու սերմացնում ես ամեն օր ատելություն, ու հենց ամենաբարձր մակարդակի, ու չես կարող ասել, որ չես կարող փոխել, ինչ որ չափով, եթե ատելությունը հիմա նաև հասարակության մեջ է, չէ, բոլորի մասին չի խոսքը, հետո ոնց ես կանգնացնելու, ուրեմն մենք պետք է հասկանանք, որ այս ընտրություններից դուրս գալուց հետո ապրիլյան վտանգները կան, պետք է փորձենք կանխել այդ վտանգները։ Պարոն Գրիգորյան, շատ շնորհակալ եմ, բայց հուսամ, որ այդ կանխատեսումները չեն։ Ես ուրախ կլինեմ, ես անկեղծ եմ ասում, ուրախ կլինեմ, նո խոսքը գնում է մայիս-հունիսի մասին։ Շնորհակալություն եմ հայտնում հեռուստադիտողներին մեզ հետևելու համար, մենք այսօր հյուրընկալեցինք գլոբալիզացիա եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի ղեկավար քաղաքագետ Ստեփան Գրիգորյանին, ձեզ հետ քաղաքագետ Գեորգ Մելիքյանն էր, առայժմ։